Հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանի կարծիքով դատարանը պետք է մերժի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանների բողոքը կալանավորման դեմ։ Հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում նա նշել է, որ այս պահին կալանավորումը այն միակ խափանման միջոցն է, որն իզորու է ապահովել մեղադրյալի պատշաճ վարքագիծը վարույթի ընթացքում։ Վարույթն իրականացնող Մարունի կարծիքով, նաև ելնելով երկրորդ նախագահի անձից, նրա ունեցած կայուն սոցիալական կապերից այս տարիների ընթացքում ձեռք բերած որոշակի շրջանակներում ունեցած հեղինակությունից նա ազատության մեջ մնալով կարող է խոչընդոտել գործիքնությանը հենց դատավարության մասնակիցների վրա ապօրինի ազդեցություն գործելով։ Ըստ Սասուն Խաչատրյանի 2008-ին արտակարգ դրության մասին Ռոբերտ Քոչարյանի հրամանը եղել է ապօրինի։ Նրա խոսքով, եթե մարդու իրավունքներն ապօրինի սահմանափակվում են եւ եթե չկա օրենքի գերակայություն, ուրեմն երկիրն իրավական չէ։ Ապօրինի իրավական ակտ կայացնելով, ընդ որում այն անձի կողմից, որը այդ սահմանադրական կարգի երաշխավորն է, հենց տապալվում է այդ սահմանադրական կարգը նրանով, որ փաստացի դադարում է գործել այդ նորմը, որ Հայաստանի Հանրապետությունը իրավական պետություն է։ Անդրադառնալով 0038 հրամանին, ՀԿՑ պետը նշել է, որ այդ փաստաթղթի մասին առաջին հիշատակումները եղել են մամուլում, իսկ քրգործում այն ներառվել է այս տարվա հուլիսին։ Նրա տեղեկացմամբ հույժ գաղտնի հրամանով հիմնավորվում է, որ զինված ուժերը մասնակցել են մարտի 1-ի իրադարձություններին։ Բանախոսը նշել է, որ հրամանում կան այնպիսի ձևակերպումներ, որոնց մասին պետք չէ այժմ խոսել, ելնելով նաև Ռոբերտ Քոչարյանի շահերից։ Պատահական չէ, որ քրեական գործում չի եղել մինչև վերջերս, որովհետև այս հրամանը ինքնին մեղադրանքի շատ կուր, շատ ամուր հիմք է, հենց մենակ այս հրամանը խոսում է այն մասին, որ զինված ուժերը ներգրավված են եղել մարտի 1-ի իրադարձություններում։ Հատուկ քնչական ծառայության պետի տեղեկացմամբ փետրվարի 23-ից զինված ուժերի ամբողջ անձնակազմն այս հրամանով երեկոյան 6-ից զորանոցային վիճակի է բերվել։ Առանձին բաժիններում ստեղծվել են առանձին սպայական խմբեր, որոնք զինվել են տաբելային զինատեսակներով։ Հրամանի 3-րդ կետով նախատեսված է եղել ստեղծված բարձր շարժունակության ստորաբաժանումները համալրել առավել պատրաստված հոգեբանորեն կայուն սպաներով եւ ենթասպաներով, նրանց բաժանել 30 հոգանոց դասակների եւ զինել հրաձգային զենքեր։ Ինձ մոտ տպավորություն է ստեղծվում, որ կազմավորել են հատուկ խմբեր, որոնք պետք է ինչ-որ դիվերսիոն գործողություններ կատարեին թշնամու թիկունքում։ Անդրադառնալով Ռոբերտ Քոչարյանի հայտարարությանը, որ որևէ զինվորականի զենքից կրակոց չի եղել, որևէ փամփուշտ չի օգտագործվել, Սասուն Խաչատրյանը նշել է, որ երկրորդ նախագահը չէր կարող իմանալ այդ զենքերը կրակել են թե ոչ։ Նրա տեղեկացմամբ դեպքի վայրից արգրավվել են 1700 հատից ավելի պարկուճներ, նույնականացվել են մոտ 1400-ը, մոտ 300 պարկուճներ ոչ։ Շատ դժվար է լինելու, որովհետև պաշտպանության նախարարության այդ զենքերից կրակված գնդակները եւ պարկուճները հանրապետական գնդակապարկուճադարանում չկան եւ այդ մասին շատ լավ չէր կարող չիմանալ պարոն Քոչարյանը։ 10 տարիների ընթացքում հազարավոր զենքեր են խոտանվել, բայց Սասուն Խաչատրյանը հույս է հայտնել, որ կկարողանան գտնել սպանությունները կատարած անձանց։ Լիանա Ներսիսյան, ժամը լրատվական։